Չնիեթերում երկօցության նասան հարօտաշարի հերթական թողարկումն է արտաքին եւ ներքին քաղաքական խնդիրների շուրջ զրուցելուեմ գլոբալիզացիայի եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավար Ստեփան Գրիգորյանի հետ։ Պարոն Գրիգորյան նախորդ շափաթ երկու կերտերության ԱՄՆ-ի պետքարտուղարի օկնականը եւ Ռուսաստանի արտգործնախարարը Հայաստանում էին։ Ինչպես կգնահատեք այս ցերը արդյոք զուգադիպություններ, որ միաժամանակ տեղի ունեցավ այս այցերը եւ լավրով միրզոյան ասուլիսի ժամանակ լավրովի հայտարարությունը որ ճանապարհները բացվելու են հայաստանի ինքնիշխանության ներքո ինչը նշանակում շնորհակալություն հրավիերե համար նախ ուզում եմ ասել որ այս ակտիվությունը աշխարհի հարավային կովկասում եւ հայաստանի հետ համագործակցության դա գալիս է նաեւ հայաստանի քաղաքականությունից դու գիտեք նովազագույնը վերջի մեկ տարի է Հայաստանը սկսեց ավելի ակտիվ աշխատել աշխարհի հետ։ Այն քաղաքականությունը, որի համաձայն Հայաստանը ամեն ինչ կապում է Ռուսաստանի հետ, տապալվեց։ Այն նախկիններին հաճախ ես որ քննադատում եմ, դա ինչի հետ է կապած առաջի հերթին։ Այն կոռուպցիան, որ եղել է, բան, այդ բոլորը կարող ենք երկար խոսել բայց գլխավորը ինչի ես քննադատում է այնախիներին ու շարունակում եմ քննադատել որ իրանք ամենիչ կապեցին ռուսաստանի հետ ու երբ ռուսաստանը կոպիտ եմ ասում ժողովրդի լեզվով մեզ հանձնեց Թուրքիային Ադրբեջանին մենք ստացանք այդ ինչ ստացանք 2020 թվականի պատերազմի Ղարաբաղյան պատերազմի ժամանակ ինչ եմ ուզում ասել կապելը ամենիչ անվտանգությունը էներգետիկան երկաթ գիծը գազը Ռուսաստանի հետ ելեց ուղակիորեն մեզ կանգնածրեց աղետի արչիվ։ Ու հիմա իշխանությունները հասկանալով դա գործող իշխանությունները սկսեցին այս այդպես կոչված բազմաբեկտոր քաղաքականությունը զարգացնել։ <բայան> Բազմաբեկտոր, այդ առիինա։ Դա է պատճառը, որ մենք Ձեզ հետ էսոր տեսնում ենք, որ Հայաստան գալիս է Չեռնոգորիայի նախագահան, Լիտվայի նախագահան, Վարչապետը գնում է Կաթար Վարչապետը գնում է Հոլանդիա, ու բոլոր այդ այցելությունները, բոլորը պետական այցելություններ են։ Գալիս է Լավրովը, գալիս է փոխպետքարտուղարը միացալնանգների։ Այդ ակտիվությունը, որը մենք տեսնում ենք, Հայաստանը ստորագրեց Ֆրանսիայի հետ պայմանագիր անցած տարի փաթեթ պայմանագրերի ստորագրեց Լիտվայի հետ մի փաթեթ պայմանագրերի ստորագրեց Վրաստանի հետ ու, ու այդպես շարունակ դապատականություն չի Հայաստանը սկսեց ակտիվ աշխատել հասկանալով որ մեկի հետ կապ կապելը հույսերը անիմաստ է, պետք է բազմավեկտոր, բայց այտեղ մի նյուանս կա, որի մասին ուզում եմ ասել, քանի որ ձեր հարցադրումը շատ ճիշտ էր։ Դա պատահական է, որ միաժամանակ, այստեղ միացան նادر է Ռուսաստանի այդպես բարձր պաշտոնյաներ։ Ոչ, պատահական չի։ Ֆորմալ կարող է պատահականի։ Գիտեք, Լավրովը եկա Հապկի նիստերի հետ կապված, դա նախատեսված էր, բայց պատահականություն չի։ Քանի որ արևմուտքը մտահոգված է որ հայաստանը կարող է կորցնել իր ինքնավարությունը նաեվայթով հարավային մասի վրա Ա, հայաստանի ու արևմուտքը ամեն ինչ անում է իր ակտիվությամբ ցույց տալու որ այդ ծուվերենությունը մեկ կորցնենք պատականություն չի Միաց որ միացել նանկների եւ բոլոր առանց բացառությամբ եվրո եվրոպական երկրների դեսպանները პარբերաբար գնում են սյունիկ մարդիկ մտածում են որ գնում են հังգստանալու կամ պատական այդ ծուց ծու ցածրական քայլեր են որ հայաստանի սուվերենությունը չի կարող հարցականի տակ դնել։ Վտանգավոր դեիցա գալիս, գալիս ադրբիջանա ռուսական, թուրքական ադրբիջանա ռուս, թուրքական ալիանսից։ Այդ ալիանսնա ուզում հայաստանից ելի բաներ կորզել։ Հիմա, բայց ավարտում եմ այդ հարցի պատասխանը բայց լավրովի ասածը ձերնշած շատ կարևոր է մեզ համար ուրեմն ռուսաստանն էլ հասկացավ որ խաղացողներ կան որոնք ցույլ չեն տա որ մեր souverenությունն է սոցիալական հարցակադիտարվի դա մյուս կողմից նույն լավրովը տեսավ ինչքան բացասական իր նկատմամբ դրամատրությունները օրինակ տարբեր քաղաքական ուժեր միտինգներ արեցին նաև միտինգներ որտեղ որ հնչում էին շատ շատ ծաշտ քննադատություններ հենց անձամբ լավրովի նկատմամբ իրենք հասկացան ու ասացին մի բան գցենք հայերին որ այդքան ուժ չի նեղանան դա է պատճառը որ լավրովա ասեց որ միջանցկային այդ բաները չեն լինի տարածքները ճանապարները հայաստանը ինքը կվերահսկի։ Պարոն Գրիգորյան, իսկ ինչպե՞ս եք գնահատել անդիմոցիան ակցիաները կամ ուղերձը, այսպես ասած, ուղված Լավրովին։ Ну, ես կարծում եմ, անդիմոցիան, գիտեք, պետք է միշտ ճշտել, որ անդիմոցիան մասին է խոսքը։ Պարլամենտական, ազգային ժողովում գտնվող անդիմոցան, որը նախկիններն <coughs> են հաստորեն նախկիններն են ես իրանք անվանում են ռադիկալան դիմումություն կան մարդիկ որն իրանք անվանում են 5-րդ շարասյուն ես ասում եմ իրանք ռադիկալան դիմումություն են գիտե՞ք հասկանալի է նրանց քաղաքական օրակարգը ո՞րն է ես, ես, Ա... որ որ ես չեմ տեսնում նու քաղաքական օրակարգը մենք լսում ենք ոչ Նիկոլ <խաշկոլ> Փաշինյանին հրաճարական որտա մենք լսում ենք ոչ թուրքերին ոչ ադրբիջանցիներին ճիշտ ասած դա քաղաքական օրակարգ չի դա ուղղակիորեն պետականության դեմ ուղված քայլեր է գիտեք երբ որ մենք քննադատում ենք շատերը մොරանում են, շատ են գիտեք ժամանակ անցնում է մարտի հասարակականը մොරանում են երբ որ քննադատում ենք սերգ Սարկիսյանին են, մեծ մասը ինչի՞ ամար էին քննադատում ոչ միայն որ քաղաքականությունը մի ասենք ինչք դուր չեր գալիս ինչ որ հարցու Ոչ, քննադատում ենք, որ լեգիտիմացիան հարց կա, որ բոլոր ընտրությունները ավարտվում են սկանդալներով եւ այլն։ Այսուր Նիկոլ Փաշինյանը լեգիտիմ է։ Այդ թիմը լեգիտիմ է։ Մենք մենք ունենք, ասել եք, ունենք անհամաձայնություններ, ունենք համաձայնություններ, բայց այդ լեգիտիմ իշխանությունն է։ Ու հակապետական քայլ է, երբ որ դու ուզում ես լեգիտիմ իշխանություն, որ դուրս գա խաղից, որ Հայաստանը մտնի անկայուն, ոչ լեգիտիմ իրավիճակ։ Քանի որ ի՞նչ են առաջարկում, ասում են քառավարություն ստեղծենք, ոնց է դա կոչվում։ կոալիցիոն կառավարություն։ Կներեք։ Առանց ընտրությունների մեր ժամանակում դա չի նախատեսում։ Դա նշանակում է իրենք ասում են, Նիկոլ Փաշյան դու դուրս դու արի, մենք ինչ որ ոչ լեգետիմ, ինչ որ դաշինք կստեղծենք։ Կներեք ինձ։ Դա աղետ տի կբերի հայաստանը այս մենք լեգիտիմ իշխանություն ենք հրաշալվում ենք գնում ենք դեպի ոչ լեգիտիմ դաշտ դա շատ վտանգավոր է ընդդիմությունը ասում է որ իրենք կանգնեցրել են հայաստանի եւ արցախի հետ կապված նոր փաստաթղթերի ստորագրումը որը կարող էր կործանարար լինել հայաստանի համար թե իշխանական պատգամավորներն էլ գտնում են որ ընդդիմության նման ոչ ով պայքարը չի կարող արդյունավետ լինել դու նախ ուզում ասել ով ասեց որ իրանք կանգնացրեց Այդենքն ասում։ Իրանց շատ բան են ասում, որ ես մի օրինակ ձեզ բերեմ, դուք հիշում եք Մեծ հայտնելի հայտարարությունը Նիկոլ Փաշինյանի որտեղ մտկեր կային որ քարքավիճակի կայ, մեջ հավակնությունները Ղարաբաղի հարցով պետք է իջեցնենք եւ ալիվալ ինչը ընդդիմությունը դրոշ դարձրեց ու քննադատեց։ Դու գիտեք որ կառավարությունը տարբեր ֆորմատներով, նայե վարչապետը հանդիպելա մեզ եդ, հետ փորձագետների հետ։ Ինչանի հանդիպումն ի՞նչ։ Արդ գորտնախարարը մեզ հետ հանդիպելա ու այնտեղ լուրջ քննարկել քննարկումներ ելելեմ նայե մեր առաջարկները մեнк տվել են։ Հետո ես կառավարության այդ ի վերջո կառավարությունը որոշումը ընդունում է։ Մենք որպես փորձագետներս տալիս ենք առաջարկները, հետո կառավարությունը վերլուծում։ Հիմա այդ կառավարության քայլերով վերջի միամիս է այս տեսնում եմ, որ հանդիպումները հասարակության հետ, փորձագետների հետ իրենց արդյունքը տվեցին։ Ուրեմն, ուրեմն այդ լավացումը իրավիճակի Հայաստանի միջազգային հարաբերակներում։ Ոչ մի ընկապված է Կառավարության հաջող աշխատանքի կամ ակտիվ աշխատանքի նաև մեր փորձագետների, հասարակական գործիչների, ովքեր ա այո, իրոք ճնշում են կառավարությանը։ լավ Մենք լավի մասնո՞վ եմ ասում։ Մենք քննշում ենք, մենք ասում ենք կառավարությանը, «Այս չի, այն չի»։ Կառավարությունը լավա որ վերսկսեց այդ process-ը, հանդիպումների, քննարկումների ու բավականին ինտենսիվ էր, verչի 1.5 ամսվա մեջ տասնյակ հանդիպումներ հասարակության հետ։ Ու Ես testում եմ, նույնիսկ ռետրոբանության մեջ կառավարությունը այդ փորձը օգտագործում է։ Ուրեմն, ստեղ կա, բայց ի՞նչ օգուտ կարող է կառավարությունը ստանալ, երբ որ ասում են՝ դուք դավաճան է, գնաց եք, գնացեք։ Չէ, ի՞նչpor։ Ուրեմն, համաձայն եմ իմ քայլի падգամավորների հետ, ովքեր ասում են, սրանից ոչ մի դրական չկա, բայց գիտեք, գլխավոր խնդրը ինչու՞ է։ Կամ դա ցածր քակ կան մակարդակից է գալիս կամ ուղղակի միտումնավոր է հույսով են որ ուղղակի ցածր մակարդակի քաղաքացի լս ռադիկալ ընդդիմության մասին է խոսքը պատկերացնում եք ռադիկալը մդիմությունը գալիս է շենքի մոտ էի կանգնում ինչ որ նախարարության ինչ որ նախարարության ու պահանջում է որ նախարարը իջնի դա անհետետություն է իրանք մանդատներ ունեն հենց դրա համար ժողովուրդը իրանց 20%-ը տվեց կամ 25%-ան դիմության որը ընդդիմությունը մտնի ազգային ժողով ու ազգային ժողովով այդ նույն նախարարներին ամբիոնից քննադատի հասկացակ, չէ՞։ Դուք իրանք այդ մանդատը ունեն չեն օգտագործում, ու ուզում են ժողովրդին խաբել։ Ես էլ ասում եմ, այդ դեպքում հանձնենք մանդատները փողոցներում կրվենք, պայքարենք։ Նու քաղաքական կրվի մասին է խոսքը։ Ուրեմն ես չեմ հավատում իրանք։ Գիտեք, лозуงը՝ կարքախոսը турքը չպետք է մտնի Հայաստան, ոչ թուրքացում դա ուղակի վտանգավոր են, շատ է շատերը չեն հասկանում գիտեք մեր հասարակությունը մեր ժողովրդը հետագարկեր ժողովրդա շատ մտածող բան բայց հաճախ քաղաքական այդ վտանգները չի զգում մարդ ասում է դե ի՞նչ անենք հիմա քննադատում են թուրքերին դու գիտեք ո՞վ է այսօր Թուրքիան ես պարտավոր եմ հասարակությանը ասել Թուրքիան գլոբալ խաղացող դարձավ ուղի ու ու 5 տարի առաջ Թուրքեն ռեգիոնալ խոշոր խաղացող էր հիմա ժորջ ջան հայեր ջան ես դիմում եմ ձեզ Թուրքիան գլոբալ խաղացող է։ Տեսակ ոնց Ֆինլանդիան, Շվեցիան տեղը դնում են։ Չեն թողնում նատո որ ՆԱՏՕ մտնի։ ՆԱՏՕն հիմա խամոզում է Շվեցիան ու Ֆինլանդիան, որ ժողովթավարությունից նահանջան են, որ Թուրքիան թույլտա որ իրանք մտնեն։ Տեսարակ ինչ է անում Թուրքիան Ռուսաստանի հետ։ Լավրովը համաձայնություն Անկարայում տվեց, որ Թուրքիան սկսի ռմբակոցել Սիրիան։ Մարդիկ չեն հասկանում Թուրքիայի դերը ու հիմա ոնց որ մեր ժողովրդի գլխին շարքացել։ Միտումնավոր Թուրքիայի դեմ անցկացնեն կոմպանիան։ Դա ի՞նչ է։ Դա դու փաստորեն ասում ես турք, արի այդտեղ կոտորի։ Չէ, այդ ես դեզ ասեմ, ես դիմում եմ կառավարությանը։ Մի քիչ ավելի լուրջ մտենալ։ Այդ лозуգները շատ վտանգավոր են։ Օրինակ ես կողնակից եմ, քնա դատել, օրինակ Թուրքիան նախապայմանա դնում։ Քնա դատեք ասեք турքիա։ Խիես նախապայման դնում։ Խիես կապում հայ-թուրքական հարաբերությունները հայ-ադրբեջանականի հետ։ Խիես կապում Ղարաբաղի հա հետ։ Անջատի, էլի կնադատեք, խիչես ճանաչում ցեղասպանությունը ու խիստ կնադատեք, բայց հասկացեք, այդպես պրիմիտիվ։ Թուրքը չկա պետք է մտնի, այ հենց կմտնեն։ Օկուպացիա կլինի, հետո կխելոքանան, հա։ Որեմն ես կոչ եմ անում ամ դիմությանը եթե իրանք ասենք մակարտակը ծածrara քահական մակարտակի մասին է խոսքը նույնիսկ ծրի պատրաստեմ э այդպես կոչված դասընթացներ անցկացնեն։ Ինչ է նշանակում միջազգային համրոցը, ինչ է նշանակում վտանգների աչի ցախից։ Իդեպ, ցտեղ ավարտում եմ այդ հարցի շատ լավ հարցի, ա, մի բան։ Այեթե դուք նկատեիլ եք վերջի ժամանակներից մենք լսում ենք, չէ, Ղարաբաղի արցով կոշտ, ասեն Ղարաբաղը մեռնե եւ վերջի, հիշու՞մ եք։ Չէ, այս վերջին ժամանակներից նաև այս ռադիկալ անդիմությունը Ղարաբաղ հարցով չէ, ասեք, որ Ղարաբաղը չի մտնի Ադրբեջանի, հասկանում եք, դա ոնց որ ոնց որ ոնց որ կանչես Հայաստանի դեմ պատերազմ, որ ասում ես հրահարես, ոնց որ հրահարես։ Միջդերք ի՞նչ է։ Պետք է եւ Ադրբեջանի հետ փորձեց խոսալ շատ դժվար է, շատ քիչ հավանական է որ արդյունք կլինի, բայց դու իրաونک չունես ճոշտ հայտարարությունները վհասկացակ պրովոկացիոն բաներով, որ մեր դեմ ապատերազմական գործողություններ չսկսվի: Որոնք Գրգորյան, մեր երկրում քաղաքական ճգնաժամ կա թե չէ? Ես չեմ տեսնում քաղաքական ճգնաժամ: Ես դա չեմ տեսնում: Ես տեսնում եմ որ շատ ու շատ մարդիկ նույնիսկ կնադատելով կառավարությունը, քանի որ սпасելիկները շատ էին, ոչ բոլոր սпасելիկները երևում են, բայց սպասում են, որ իշ, իշխանությունները ավելի ակտիվ աշխատեն։ Իդեպ ասեմ ձեզ, ես առաջարկում եմ կառավարությունը մի քիչ ավելի ակտիվ ներկայացնել այն հաջողությունները, որ կան։ Գիտեք, ես վերջաընկամ ուղիղ 1 տարի առաջ էի Գյումրիում, ու 1 տարվա մեջ այս ճանապարհը Երևանի դեպի Գյումրի ո՞նց փոխվեց զգալի մասը եկա հատվածներ կան որ կառուցված է նոր ճանապարհ։ Կառավարությունը դա ընդհանրապես չի լուսաբանում։ Ինչ էլ շատ զարմանալի է, քանի որ դուք հիշում եք, միչև իշխանապողություն մոտավորապես 7-6-7 տարի է կառոցում էին, կառոցում էին, հետո parzvet սախ ինչ կար չկա, թալանեցին փողը։ Ստեղ parzerevում է, որ կարավարությունը աշխատում է։ Ես այդ օրինակը վերոում եմ, քանի որ շատ կարևոր է, հյուսիս հարավ այդ ճանապարհը բացելուց հետո Հայաստանը կդառնա խաղացող այս տարածաշրջանում, այդ որ մենք ասում ենք Հայաստանը դառնա խաչմերուկ Ու ես տեսնում եմ, որ այս կառավարությունը շատ լուրջ աշխատանք։ То есть Գյումրիից, Երևան, եթե դուք նայեք, այնտեղ մոտավորապես 70% ճանապարհի 60-ից 70% բավական լավ ճանապարհ է կառուցված, հա, ժամանակակից նորմերի այդ հեշտ է անցնել, բայց ես չեմ տեսնում, որ կառավարությունը ռեկլամանի։ Նույնը այդ իեզերք, որ ուղարկեցինք Արբանիա մենք هیڅ խոսած կառավարություն ու հիմա դա դաثارեց։ Ինչի՞ դա լրջագույն նաև անվտանգության հետ կապված հարցեր են։ Քանի որ ԵԶՀ-ից մեր արբանյակով մենք կտեսնենք այդ տեղաշարժը ձորքերի, թուրքերի կամ ադաբիջանցիների։ Միտքս ինչո՞ւ է արվում են լուրջ քայլեր, ուրեմն ներկայացրեք։ Դա շատ կարևոր է ներկայացնել, որ հասարակությունը հանգիստ լինի։ Օրինակ այդ միջազգային անցուդարձը ու ակտիվությունը կայունացնում է մեր վիճակը։ Դա է պատճառը, որ Լավրովը եկավ, որը միշտ ասում էր, որ Լեռնային Ղարաբաղը դա Ադրբեջանի անբաժանելի մասն է, նույն Լավրովը եկավ, ասեց այդ օկուպացիայից ասեց, ուզած ուզած տեսա, որ Հայաստանը սկսեց այլ ընտրանքներ փորկել, գթնել, մังկալ։ Ուրեմն, հիմա կարող ենք փաստել, որ Հայաստանը արդեն իսկ բազմավեկտոր արտաքին քաղաքականություն ունի, որը Ես ասի այդպես, massamp դա մենք տեսնում ենք massamp այստեղ ուրիշ խարց կա հայաստանը ստիպված է կառավարությունը զգուշավոր լինել որ ռուսաստանը շատ չնեղանա քանի որ ռուսաստանը այո մեզ հիմա չի աջակցում բոլորը տեսանք պատերազմի ժամանակ պատերազմից հետո ռուսաստանը մեզ չի աջակցում բայց parza մեր պարտընորն է ռազմավարական ռազմավարական պարտերնորշի պայս պարտերն է դա ու զաչուզա պետք է հաշվի առնես դա խաղապահներ գտնվում են Ղարաբաղում ստեղ ռազմաբազան Դա ցերեալությունների հետ Կառավարությունը հաշվի է նստուն, բայց Կամածկը, Կամածը սկսեց, կամա սկսեց բազմավեկտոր քաղաքականություն անցնել։ Ուրեմն ավարտում եմ ասելով այս հարցի, որ ոչ մի ճկնաժամ չկա քաղաքական, դա արեստական ինչ-որ process է, ու եթե նկատել եք երկու ամսվա մեջ այդ process-ը, չէ՞, բողոքի, ռադիկալ անդիմոցիան մասին են խոսքը, նախկինների մասին են խոսքը։ Տեսակ միտինգները չեն ավելանում։ Ինչու լայն աջակցություն չստացավ հանրության կողմից անդիմոցիան այս ակցիաները։ Ա, գիտեք նորից կրկնում ռադիկալ անդիմության մասին է խոսքը քանի որ մենք հայաստանում քրոթարանական էսպես ծեվատի քրոթարանական անդիմության մասին է խոսքը քանի որ արտախորրութանական տարբեր ուժեր ունենք իրਾਂց նկատմամբ ես ված վերաբերմունք չեմ տեսնում բայց ինչու էս ռադիկալ անդիմությունը հաջողությունների չի հասնում ու չի էլ հասնի քանի որ ինտուիտիվ մարդիկ զգում են ստեղից գալիս է ըտանք հասկանու՞մ եք Մարդիկ գիտեն, որ օրինակ Ռուսաստանը չաջակցեց մեզ։ Սրանք խախում են։ Ասում են, չէ, այդ մեղավորը Նիկոլ Փաշինյանն է, չհասկացա։ Ռուսաստանը իր պարտավորությունները չկատարեց, ՀԱՊԿ-ը իր պարտավորություն չկատարեց, իրանք չեն կնադատում, կնադատում են Նիկոլ Փաշինյանը, մարդիկ հասկանում են, որ դա խաղ է։ առաջին, եկրորդը, իրոք, իրոք, դա, Այդ առիանը։ Երկրորդը՝ իրոք ինտուիտիվ հայ ժողրդը այդ մեզ ինչ փրկեց որ մենք միչեվ այսօր գոյություն ունենք այս ծանր տարածաշրջանում հավաքական միտքը ու հիշողությունը որ վտանգները շատ են պետք է զգուշ լինես ու մարդիկ հասկանում են որ եթե դու այդպես ոշտ հակաթուրքական քաղաքացիություն ես վարում եթե ոշտ հակադրբեջանական ես լ այս ծանր պատերազմից հետո այս դասի պատերազմից հետո ծանրագույն պատերազմից հետո պարտությունից հետո այս ձևի անմիտ քեսն paumես ագրեսիվ։ Չէ, դրոշը պետք է Ղարաբաղի տան գենք ամենտեղ։ Էդ ի՞նչ է, սպասում եք որ Ադրբեջանը միաթել հարցակվի՞ մեծը։ Մարդիկ զգում են որ դա վտանգ է։ Դա է պատճառը որ իրանք թիվը, ասենք 5000-եր, 7000-եր հիմա իջավ 3000-անից միտինգներ են ու վերջինա այս հարցը։ Գիտե՞ք Նիկոլ Փաշինյանը երբ որ պայքարի դուրս եկավ, ինքը մի շափաթում հասցրեց միտինգները 5000-ից 10000-անոց միտինգներ էին, ես նույնիսկ օրը հիշում եմ։ ամսի մարտի 14-ին 2018 թվականին։ Մարտի 20-20-ին 5 20 միլիոնանոց միտինգներ էին, 300000-անոց միտինգներ էին։ Միտքս ինչո՞ւ է։ Ու շատ արագ դառնաց, դա, դա վնաս չտավեց։ Մեր պետությունը, մեր տնտեսությունը։ Հիմա այս մարտկանց քիվը չի ավելանում, բայց շարունակում ես, են փակել փողոցները, то есть пастоրեն Հայաստանի տնտեսությանը իրանք վտանգ են տալիս, վնաս են տալիս։ Այդ վտանգները զգումա ժողովուրդը։ Եվ երկրին հարցը միջազգային կազմակերպությունների նկատմամբ Հայաստանի հանրհանրության վերաբերմունքը ինչպիսին է վերանայել է Ռուսաստանի նկատմամբ իր վերաբերմունքը համարում է Ռուսաստանի դաշնակից եւ Մյուս կողմից և ինչ սպասելիքներ է կամ ինչ ակնկալիքներ ունի միջազգային հանդրությունից, միջազգային կառույցներից եւ արտաքին աշխարից։ Նու ես չգիտեմ, արվել են վերջի ժամանակներս, վերջի ժամանակներս արվել են սոցհարցումներ, չգիտեմ, բայց իմ շփումները, իմ ելույթները, իմ կոնտակտները ցույց են տալիս, որ ոնց կար Հայաստանում սпасելիկ։ Օրինակ նույն եվրոմիոցիան հետ կապված։ Ոոնց կային սпасելիկներ եվրոպական երկրներից միացան, հիմա էլ կան հասնի չանը չեմ կարող ասել 40%-նա 50%-նա 50 -50, բայց կա ավելին ասեմ վերջի ժամանակվա ევրոմիության եւ եվ արանձին եվրոպական երկրները եւ եվ միացյալ ազգերի հայտարարությունները Ղարաբաղի հարցով բարենպաստ էին մեզ համար ուրեմն իրancsը նկատཔամբ հավատը բանը հարգանքը ուժեղանում է բայցտեղ չպետք է մոռանանք որ նաեւ գնում են դեզինֆորմացիան Հիշում եք Շարլ Միշելի պատմությունը։ Այդ իր երկրորդ հայտարարությունը շատ կարևոր է, ասեց, էր, որտեղին ասաց էթնիկ հայեր ու Ղարաբախ եզրույթը օգտագործել։ Այդ պրոռուսական ուժերը Հայաստանում ինչ աղմուկ բարձացրեցին ու ես այն ժամանակ ասեցի սпасենք երրորդը կլինի կտեսնենք ու երրորդ հայտարարության մեջ եւ լեռնային Ղարաբաղ կար եւ հայերի լեռնային Ղարաբաղի քաղաքական իրավունքները պետք է հարգվեն նույնիսկ մենք չենք ասում այդ մակարդակի իհոգում ես զգուշավոր ենք վերջի ժամանակներից հասկանեք դրանից բացը որն է պետ քարտուղարը բլինքինը միացան լանդերի կոնգրեսում մոտավորապես 1.5 ամիս առաջ էր կոնգրեսում լսումների ժամանակ ասաց որ լկտի ապա ու միրան ադրբիջանա դրանից հետո ադրբիջանը եքա ագմուկ բարձացրեց ինչ չեմ ուզում ասել մեզ մոտել դեզինֆորմացիա տարածում են եվրոպայի մասին միացան լանդի ինչ վերաբերում ռուսաստանին parza հայ շորթ հասկացավ որ ռուսաստանը հիմա մեզ թիկունք չի կանգնում մենք միայնակ ենք բայց մենք պետք է հասկանանք ռազմավարական պարտներ չի ռուսաստանը, բայց պարտներ է։ Ուզած-չուզած պետք է հաշվին ասես այդ փաստը, բայց ռազմավարական պարտներ չի։ Ինչ ինչ նկատի ունեմ։ Իսկ ինչպիսին է ազդեցությունը Լեռնային Ղարաբաղի հակամարտության բանակցային գործընթացի վրա։ Գիտեք, Ռուսաստանի ես, ա, Ռուսաստանի ազդեցությունը մի կողմից կարծես թե վատը չի, քանի որ խաղապահները պահում են դրությունը Ղարաբաղում, վատ լավ պահում են, հա։ Փարուխ գյուղի հետ կապված մենք դժգոհ ենք, բայց լավ վատ пахում են, բայց ընդհանուր առմամբ շատ վատ, վատ է, քանի որ մի անգամ չի, որ Ռուսաստանի ղեկավարությունը ասում է, որ Լեռնային Ղարաբաղը դա Ադրբեջանի անբաժանելի մասն է։ Դա մեզ համար շատ վատ, վատ դիրք ռոշում է։ Ռուսաստանը ասում է, առաջին հերթին պետք է լուծենք հումանիտար հարցերը, հումանիտար, այլ նոր անցնեն քաղաքական հարցերի։ Միջդեր մեզ պետք է հենց Լեռնային Ղարաբաղի հայերի քաղաքական կարկավիճակը ֆիքսել։ Ուրեմն դեր ռուսաստանի դեր քրոշումը լավը չի, ու մենք պետք է դա հասկանանք, որ խնդրումն է, առևտուկինը լավն է։ Առևտուկը ինչի՞ է ասում։ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը պետք է լուծվի նոր խաղցություն կհաստատվի։ Այդ անբաժանելի մասն է այն հայ-ադրբիջանական բանակցային գործընթացից եթե լինի։ Այդ խաղցան պայմանագիր դժվար կլինի, ես չեմ հավատում ադրբիջանի իշխանություններին, որ խաղ, իսկական խաղաղություն կգնան, բայց ինչ որ գործընթաց գնում է։ Իսկ հավատում եք ԵԱԿ-ի Մինսկի խմբի այս ցեվաչափի վերադարձին դժվարանում եմ ասել այսօր չեմ հավատում քանի որ դուք գիտեք Ֆրանսիան Ամերիկան ասում են մենք Ռուսաստանի հետ հիմա չենք համագործակցի բայց Զուգայեր ես տեսնում եմ Ռուսաստանը քայլեր անում ու Զուգայեր Շարլ Միշելի այս Եվրոմիության հովանու տակ արվում է երկու process ես տեսնում եմ որ չեն հակասում իրար այդ երկու processները Զարմանալի բան ձեզ ասեմ Ռուսաստանի եւ միացյալ նահանգների եւ Եվրոմիության դիր քրոշումները Ղարաբաղի արցում հիմա դես կտրուկ չեն տարբերվում կան հակասություններ ինչ առաջինն է ինչ է երկրորդը բայց բոլորն էլ իմ կարծիքով կողմնակից են որ ասենք ամբողջությամբ ադրբեջանը վերահսկի Ղարաբաղը այդ դեպքում իրանք հասկանում են ադրբեջանի վրա այլ լծակներ ազդելու չեն ունենա։ Ու այս ցանր վիճակում կառավարությունը փորձունե մանևրել։ Ռուսաստանի բավական բարձ դիրքորոշման միջև եւ բավական հստակ եվրոմիության եւ միացյալ ազգերի դիրքորոշման մեջ։ Կառավարությունը ու պատկերացնում եք հուշող հարվածներ հիմա կառավարությունը տալը, դա ինչ հետևանքներ կարող է բերել։ Դա է պատճառը, որ ինտուիտիվ մարդիկ դա հասկանում են այդ վտանգները ու այդ ռադիկալ անդիմության կողքը չեն կանգնում նորակալություն է սերվազրույցի համար ես հիշեցնեմ որ արտաքին եւ ներքին քաղաքական խնդիրների շուրջ զրուցեցի գլոբալիզացիայի եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավար Ստեփան Գրիգորյանի հետ հաջողություն